Așa. Când aveai în Jehovă, ci eu vreau vedea vincică. Chite că e vorbim în porțiune în care cum arciunavet mehanismer chivarem, când ar cum ne-i jamanac, am cascat dran voci cu omen arta etnum, deputat. Menc cu argument arbet, n-a harăciune, nu sunt arcarțic nertan, arantin n-a harăciune, dar sunt bățăcan carțic nertan. Ai închiderea pe ea. Ai zis că noi în mediuțul lezun, հայտնվում է ոչ այն վիճակը, որը այսօր անհրաժեշտ է։ Հասեք, այսինքն չի էլ հասել, հա, ազգային ժողովում, այդ քնով ավարտվում է մշտապես։ Կառավարության քննարկման ներքո է այսօր եւ այս պարագայում ձեզ հայտնեմ, որ խոստացվել է, որ տեսչական բարեփոխումների միջ գերատեսչական խորհուրդ կա, այդ խորհուրդում խոստանում են, որ առաջիկայում քննարկեն։ Ենթադրենք կա կարծիք, որ ուրեմն եթե այս փոփոխությունները կատարվեն որոշակի օրեր, դրանք կարող են խոչընդոտել տնտեսության զարգացման որոշակի ուղղություններ, կարող են խոչընդոտել զարգացման որոշակի միտումներ։ Ես անկեղծ ասած այս պատճառաբանությունը չեմ ընդունում, որովհետև եթե անգամ դրանք խոչընդոտեն, նորին մեծություն լեզուն ամենամեծն է, ամենահրաշքն է, առանց որի ոչ բիզնես կարելի անել, ոչ տեսություն կառավարել, ոչ երկիր կառավարել, այս հատվածը պետք է ավելի շատ պաշտպանված լինի, քան ենթադրյալ տնտեսական կամ օլիգարխիկ։ Ես ասեմ ձեզ, օրինակ մինչև հիմա հետևյալ իրողությունը կա, որ մենք ուրեմն ստուգումներ ենք իրականացնում, վարույթներ ենք իրականացնում, եւ որպեսի օրենսդրությամբ սահմանված պատասխանատվություն առաջանա, ուղարկում են դատարան։ Բայց մնացած տեսչությունը իրենք են առաջացնում, կա օրենքը, կա տեսչություն, դրա համար է ստեղծված տեսչությունը, որը սահմանում է, ենթադրենք 250 000 դրամի տուգանք։ Շատ արագ դատելու գնացինք, իրականացրինք ուրեմն վարույթը, սահմանում է տուգանքի չափը, եւ եթե տնտեսվարող սուբյեկտը համաձայն է, վճարում է տուգանքը, դրանով խնդիրը այսպես փակվում է։ Իսկ այս պարագայում դա մեզ թույլատրված չի տարբերություն այլ տեսչությունների, մենք ուղարկում ենք դատարան և սպասում ենք, թե դատարանը երբ այդ վճիրը կայացի, դատարանը ամիսներ շարունակ այդ ամենը կարող է շարունակվել։ Այսինքն սա շատ կարևոր, պետք է ճկուն լինի լեզվի պետական տեսչությունը,